որ ընտրություններից հետո կարող են լինել հետընտրական զարգացումներ եւ եթե ընտրությունների ընթացքում օրինակ կնտրակեղծիքներ տեղի ունենան, դուք կլինեք այն ուժը, որը կգեներացնի հետընտրական զարգացումները ու նաեւ հնարավոր է համարում, որ կարող է Նիկոլ Փաշինյանը թողնել վարչապետի պաշտոնը ոչ թե ընտրությունների արդյունքում, այլ հետընտրական զարգացումների արդյունքում։ Շնորհակալ եմ։ Եթե իշխանությունը փորձի կիրառել վարչական ռեսուրս անհամաչափ, եթե իշխանությունը փորձի տարբեր եղանակներով կեղծել ընտրությունները, այո, այդ դեպքում լինելու են հետ ընտրական գործընթացներ, որոնք կարող են ունենալ նաև աննկախատեսելի հետևանքներ։ Ուրեմն այս վիճակում բոլորը պետք է դա գիտակցեն։ Չունի այս իշխանությունը բավարար ռեսուրս նման կարգի լկտիություն ցուցադրելու համար։ Եթե այդպիսիք լինեն, դուք կլինեք այն ուժերից մեկը, որ կգեներացնի հետընտրական գործընթացները, պարոն Ազարյան։ Այո, իհարկե։ Իսկ բացառում եք այն, որ Նիկոլ Փաշինյանը… Այդ արդեն երկխոսություն եղավ։